Հավաքվել ենք վարչապետի կողքը, մենք հավաքվել ենք, որ Սաթորի կռիվը չլինի, ամենաառաջինը մեր զոհված տղեկի հիշատակը հարգեն, չսարքեն այս ամեն ինչը կապիկություն, չսարքեն համերգ, որ մարդիկ հավաքվում են, ծափ են տալի, շվցնում են, ոնց որ ինչ-որ մեկը երգում է, իրանք էլ ծափ են տալի, մենք տղեկ ենք կորցրել, մենք աղբերներ ենք կորցրել, 4 օր առաջ ենք իջել պոստերից, ու այս ամեն ինչը մարդիկ, որ ասում են, սաղ ամեն ինչի մեղավորը մենակ Նիկոլ Փաշինյանն է, այդպես բան չկա, այդ ասողները ընդամենը մի րոպեով, որ ընդեղ Ղարաբաղում գտնվեին, ընդամենը մի րոպեով, իրանք կհասկանային, որ եթե հիմա մենք ունենք ցավոք սրտի 2000 զոհ, այդ ժամանակ եթե այդ փաստաթուղթը չստորագրվեր, կունենայինք 15000 զոհ։ Հայաստանի ջահելության 90% կմնար Ղարաբաղում, ոչ ոք ընդհանրապես իրենց մասին, իրենց գոյության մասին չէին իմանալու, վիրավորները արնակհամ էին լում, բայց իրենց հնարավորություն մենք չունեինք օգնություն ցույց տալու, հնարավորություն չունեին բուժկետի աշխատողները եթալու ակետից տեղափոխելու բեկը, բայց երբ որ այդ ստորագրությունը եղավ, մարդկանց հազարավոր մարդկանց կյանքեր փրկվավ, ու մեզ ընդեղից տեղեկացնում են, որ ստեղ արդեն հավաքվել են, չգիտեմ, ինչ-որ միտինգ են անում, այդ միտինգը ինչի համար են անում։ Անում են նրա համար, որ մեր զոհված տղեկի կյանքը հետ բերեն, չեն կարա հետ բերեն, եթե միտինգ են անում, եթե իրանք ճիշտ են, ես ոչ ոքի չեմ մեղադրում այս կյանքում, ոչ էլ ինչ-որ մեկի քննադատում եմ, բայց այդ խոսացողների ընդամենը 10%-ը եթե գար մեր կողքը կայներ կամ մեզի ասեր դուք իջեք, մենք կեթանք մեր զոհվածների աճուրները կբերենք, կհասցնենք իրանց ընտանիքներին, այդ ժամանակ իրանք խոսալու տեղ կունենային, բայց հիմա խոսալու տեղ չունեն։ 10-19 տարեկան զինվոր տղեկ են կորցրել, որ իրանց ընտանիքների միակ լույսն միակ ճրակն էին, այսօր չկա, բայց մարդիկ հելել են տարբեր տեղերից, ամեն մեկը ով ոնց կարա, հանրապետության հրապարակում կլինի, ազատության հրապարակում կլինի, միտինգ անում, այդ միտինգը ես ոնց հասկանում եմ իմ կարճ խելքով, մենակ անում են, որ աթոռի համար Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, եթե Նիկոլ Փաշինյանը հրաժարական տվեց, օրինակի համար X մարդ եկավ, այդ X մարդը որ եկավ, այդ ամեն ինչը չեղյալ համարվեց, այդ փաստաթուղթը, որ ստորագրել, դուք պատկերացնում եք գոնե արյունը հեղություն անելու, մենք չենք կարալու, մենք այդ ռեսուրսները չունենք, մեզ եթե հիմա սաղ ցելի հայ ժողովուրդը հելնի ասի, մենք կհելնենք, կեթանք կպատերազմենք, եթե 1000 հոգի հիմա ստեղից, եթանք հասնենք Ղարաբաղ, Լաչինից, դաժե Գորիսից, 1000 հոգուց մնալու է ընդամենը 100 հոգի գնացող առաջնագից, այն 900 հոգին հետ են գալու ստեղ, գան ստեղ կայնեն իրանց փողոցների, խաշմերուկների վրա կամ կայնեն հրապարակում, մի հատ մտնեմ լայվ, ասեն մենք ձեր հետ ենք, մենք ուժեղ ենք, մենք էս կանենք, մենք են կանենք։ Կարևորը այս պահին հավաքվել ենք մի հատ հարցի շուրջ, ուզում ենք մենք խաղաղություն։ Հիմա գոնե այս ժամանակահատվածում հանգիստ թողենք Նիկոլ Փաշինյանին էլ, մյուսին հասկանանք, թե մեր երկիրը ինչ աստիճանի վատ դրության մեջ է։ Նոր հետո ինչ որ մի տարի հետո կլինի, 2 տարի հետո, 3 տարի հետո կլինի, այդ ժամանակ թե մարդիկ կուզեն հրաժարական տան, կուզեն ինչ-որ մի հատ, չգիտեմ, վարչապետ փոխեն, թազա վարչապետ բերեն, այդ ժամանակ արդեն մենք կարող է ընդհանրապես չխառնվենք էլ։ Կոչեր մենք արել ենք, որպեսզի չհավաքվեն, որովհետև ռազմական դրության պայմաններում հավաքները արգելվում է, բայց քանի որ ժողովուրդը հավաքվե, մենք որոշեցինք գանք եւ կոչով դիմենք նրանց, որպեսզի նրանք հեռանան, նաեւ շնորհակալություն հայտնենք աջակցության համար։ Հիմա ուզում ենք հասկանանք ովքեր են կազմակերպիչները, որ մեր խոսքերը փոխանցեն։ Ժողովուրդը կազմակերպիչ։ Շատ լավ է։ Ծնողներն են։ Շատ լավ, հեսա կառաջանանք կհասկանանք արդեն։ Ընդդիմությունից պարբերաբար հնչում են այն տեսակետները, պնդումները, որ հենց իշխանություններն են այս ամենը կազմակերպում։ Ինչպես կարձագանքեք։ Մենք չենք կազմակերպել։ Հաղթերի տակը պահկվել։ Մենք օրենք չենք կարող հաղթենք, մենք որ կազմակերպենք, այս հրապարակում տեղ չէր լինի կանգնելու։ Aldık cana bırak. Sus ege Nikola Paşinyan.